Արցախյան 44-օրյա պատերազմում ոստիկանության զորքերի զորամասի 2-րդ գումարտակի 3-րդ վաշտի ծանմահացան 4 ծառայողներ։ Վեհաշուկ Սուրբ Ղազանչեցոց տաճարի նկարի ներքո են փակցված վաշտի այն ոստիկանների լուսանկարները, որոնք զոհվեցին հանուն հայկական Շուշիի, նրանցից մեկն էլ Մհեր Մարտիրոսյանն էր։ Մհեր Մարտիրոսյանը ծնվել է 1989 թվականին Սյունիքի մարզի Հաժրիս գյուղում, ժամկետային ծառայությունն անցկացրել էր Արցախում, մասնագիտությամբ քարտաշեր։ Ոստիկանության զորքերում ծառայության էր անցել 2018 թվականին, բացի հասարակական կարգի պահպանության ծառայությունից Տավուշի սահմանային դիրքերում մարտական հերթապահություն էր իրականացնում։ Մերը մարտական հերթապահության ժամանակը շատ անվախ էր, նրա հետ յուրաքանչյուր ծառայության ժամանակ հստակաբար կարող էր յուրաքանչյուր առաջադրանք կատարել առանց մի վարկյան անգամ հասկացելու։ Նա այնպիսի ընկեր էր, որ երբեք ընկերոջը չէր թողնի։ 44-օրյա պատերազմին ծառայակիցների հետ առաջին անգամ Արցախ մեկնեց սեպտեմբերի 29-ին, մասնակցում էր քարվաճարի պաշտպանությանը։ Մերը չխոսքան էր, չէր սիրում զանգել, ասել, որտեղ ագատում իր ծառայությունը կատարում, բայց հիշում եմ հոկտեմբերի 16-ին նրա ծննդյան օրն է, և այդ օրը զանգեց տուն և ասեց, կարող եք ինձ շնորհավորել, այսօր իմ ծննդյան օրն է, ու երևի թե դա իր կյանքի ամենահիշարժան ծննդյան օրն էր ռազմիդաշտում, որը ստվում է չի մոռացվի երբեք։ Շուրջ մեկ ամիս անց հոկտեմբերի 27-ին վերադարձավ տուն, 2 օր անց կրկին մեկնեց Արցախ, կրկին քարվաճար։ Օրեր անց պարզվեց, որ թշնամին մեծականակ ուժերով լայնածավալ հարձակում է ձեռնարկում Հայոց Բերդակաղակի ուղությամբ։ Նոյեմբերի 3-ին Մհեր Մարտիրոսյանն ու ծառայակիցները քարվաճարից մեկնեցին Շուշի։ Նոյեմբերի 4-ից Մհերի հետ մասնակցեցին Շուշիի պաշտպանությանը, նա անվախ է և հայտնի տեսանյութ կա ռուս լրագրողի կողմից, այնտեղ կնկատեք, որ մենք ճանապարհի եզրից կրակ էինք Արցախում, մարտի էինք բռնկվել թշնամու հետ, բայց Մարտիրոսյան Մհերը մեզանից երևի 10-15 մետր առաջ էր գնացել դեպի ձոր, հակառակորդի հետ մարտ էր անում։ Մարտերը գնալով թեժանում էին թշնամին ավելի էր մոտենում։ Ծանր մարտերից մեկի ժամանակ նոյեմբերի 7-ին Մհեր Մարտիրոսյանը վիրավորվում է թշնամու արձակած արկի պայթյունից, նրա կյանքը փրկել չի հաջողվում, զոհվում է Շուշի տանող ճանապարհին։ Մհերը, Էդգարը, Արթուրն ու Մեսրոպը հավերժ կհիշվեն որպես Շուշիի անմահ պաշտպաններ, այն Շուշիի, որն այսօր գերեվարված է, այն Շուշիի, որը կրկին հառնելու է։